չէին սիրելի բարեկամներ։ Մենք գնում ենք Արցախ, հիմա այս պահին Սևանից դեպի Մարտուն ու ճանապարհին ենք։ Հիշում եք Աշոտին, Աշոտ Սևյանին։ Լավ դրամատրությամբ ենք գնում, լավ արևոտ օր է, ճիշտ է շոգ է։ Եվ ընթացքում ցույց ենք տալու, թե ճանապարհները ինչ ձև են, նույնիսկ են, որտեղ ասֆալտ կա կամ չկա, այս կառավարությունը, որ միշտ ասում է ասֆալտ կա եւ այլն։ Իհարկե նաեւ ցույց եմ տալու, թե ինչ դժվարություններ կան կամ որտեղ են կանգնեցնում ճանապարհին, ինչ փաստաթղթեր է պետք, որպեսզի Արցախի տարածք անցնենք։ Աշոտ, մենք մոտավորապես գնում ենք միջև Գետավան, հա, Չարեքտար։ Գնում ենք միջև Չարեքտար, եթե հնարավորություն ունի, փորձենք գնալ Դադիվան, որպես դեպի բնակիչ Երևանի, չգիտեմ դա փորձել եմ։ Այո, ընթացքում ինչ որ հետաքրքիր բան կլինի, ես ու Աշոտը ձեզ կպատմենք։ Ինչ-որ պատ են սկսել այստեղ Սևանի ափին, դեպի Մարտունի են գնում, հետո դեպի Արցախ, այսպես պատ են կառուցում։ Ճանապարհները ահավոր են, տեսեք, ճիշտ արևը անգնում, բայց երևի տեղացիներին ասել են իբրև թե այդ ճանապարհը, ուրեմն այդ որ սարքում են այդ պատը, պետքա լիճը պահի, ջուրը պահի, բայց նման բան չի կարող լինել, ջրի դեմ այդ պատով հաստատ չեն կարող։ Նաև ուզում եմ, որ տեսնեք, թե անընդհատ որ ասում են Նիկոլի ճանապարհներ, Նիկոլին այդ ճանապարհներ շատ լավ սարքել են, էսա, տեսեք, ամեն ուրեք ասում են, որ կսարքեն կամ սարքել են, պետ սարկած չի։ Այստեղից մի քիչ արդեն ասֆալտապատում կա, տեղ-տեղ, այո, կա սարքած, բայց հիմնականում շատ վատ վիճակում ա, շատ վատ վիճակում ա, ընթացքում ցույց կտամ ինչ ա, ինչ չի։ Առայժմ այսքանը, բայց այդ պատից, որը Սևանա լիճը իբրև թե պետքա պատվարի նման պահի, որ կառուցում են եւ ասում են, որ ջուրը կպահի, ջուրը չի կարա պահի։ Եվ մենք անցնում ենք նաեւ որորների կղզիների մոտով, որորները ձվադրվում են այստեղ։ Հիմա շարունակենք հատված հարհատված փորձենք հասկանանք ինչ իրավիճակ է ճանապարհների։ Ահա, այսել դեպի Մարտունուց Վարդենիս ճանապարհը։ Ինձ թվում է դեժավյու է մոտս, ես տարիներով ես ճանապարհը սենց ցույց եմ տալի, հա, հայտարարում են, այս իշխանությունը սարքեց, այն իշխանությունը, այցավն է տամ, ինչ իշխանություն, երկիր, չի պետություն, չի, մենք չենք բյուջեն լցնում, իմ գրպանից չի նալոգները գնում, սարքեք էլի։ Հետա, Սովետի թվի ճամփեքն ա։ Ոչ մունաթ են գալի, ոչ զունաթ են գալի, լրագրող լինելով արձանագրում եմ, որ այս վիճակն ա, ոչ մի փոփոխություն չկա, այն որ հարցնում են, բան ա փոխվե, հա, իհարկե բան ա փոխվե, մարդկանց հիմարացնելով, սուտ լուրերով հասանք այս իրավիճակին։ Հանջատում եմ, ընթացքում անթակ ցույց եմ տալու։ Նայեք, արդեն Մարտունու հատվածում ենք, Գեղարքունիքի մարզի Սելիմով որոշեցինք գնանք, ու ամբողջ ճանապարհը հիմա դուրս կհանեմ, ձեռքս կտեսնեք
ինչ վիճակում է, այն աչ թե ձախ են է, այսենց խապս տալով, փախցնելով գնում ենք, հա, մի հատ ահա որ վիճակա, փոսերով,